կյանքում մի հատ նենց դեպք ա եղել, որ ամեն անգամ հիշելուց մարմնովս սառը դող ա անցնում ու ուզում եմ ձեր հետ կիսվեմ։ Դեպքը եղել ա մեկ տարի առաջ, երբ ես հրավիրված էի իմ ընկերներից մեկի ծնունդին։ Ծնունդը նշելու էր ռեստորանում, ու ես երբ առանձնացել էի մեյքափս թարմացնելու, մի աղջիկ մտավ ներս լացելով։ Այսօրվա պես հիշում եմ, սպիտակ շոր էր հագել ու մի պահ սենց աչքս ընկավ փեշի վրա շորի, շատ մեծ հետք էր։ Ինչ-որ բան էր թափվել իրա վրա ու իրա ծնունդն էր այդ օրը, արդեն ուշ էր գնար փոխվել, հյուրերը սաղ եկել էին, մի խոսքով ամբողջովին իրա ծնունդը հարամ էր լինում ու այդ պահին ձեր սիրելի Էլենի մտքին ինչ գա, մենք շորերով փոխվում ենք։ Ու բավականին նման էր մեր շորերը։ Երկուսն էլ սպիտակ շոր էին, երկուսն էլ փոռիկներով։ Ու ես որոշեցի, որ իրա 20-ամյակը ոչ մի կերպ չի փչանալու, մենք արագ փոխվեցինք ու ինքը դուրս եկավ, ճիշտ է, ես այդ շորով մի երկու ժամ մնացի, հետո գնացի, բայց այդ աղջիկը իմ կոնտակտը վերցրել էր, որ հետո իմ շորը հետ վերադարձնի։ Հետո երբ որ հանդիպեցինք, գնացինք իրար հետ սուրճ խմելու, այնքան լավն էր ինքը, չեք պատկերացնի, այնքան լավ աղջիկ էր։ Ու ես ամեն օր, ամեն անգամ հիշում եմ այդ պատմությունը ու ես ամեն անգամ հոգու խորքում ասում եմ, ինչ լավ բան եմ արել ես, ինչ ճիշտ որոշում եմ կայացրել ես։ Իսկ ձեր կարծիքով ես ճիշտ արեցի, թե ես կարայի ուղղակի անտարբեր անցնեի իրա կողքով։